գողությամբ եւ ճշմարիտ խոստովանությամբ անդադար փառավորեն սահեր եւ ձողք եւ սրտի։ Գնա՛նք։ Բարև ձեզ։ Եթերում 24-ի հարցազրույցն է։ Տաղավարում զրուցակիցս եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանն է։ Բարև ձեզ, պարոն Եղոյան, շնորհակալ եմ մեզ մտկալու համար։ 13 կուսակցություն կոչ են անում պարոն Եղոյան ստեղծել օպերատիվ շտաբ եւ դրանում ներառել նախկին բոլոր նախագահներին, վարչապետներին, պաշտոնական նախարարներին եւ ըստ նրանց այդ շտաբը պետք է ունենա որոշումներ կայացնելու իրավասություն։ Համաձայն եք, որ նման շտաբ ստեղծվի եւ կա արդյոք անհրաժեշտություն։ Եթե նման շտաբ ստեղծվի, այդ շտաբը կազմված կլինի ավելի քան 40 հոգուց, եթե ցանկով նայենք, որոնց մի մասը արդեն իսկ ասել է, որ իրենք նպատակահարմար չեն գտնում նման շտաբի ձևավորումը, մի մասը նույնիսկ շատ ավելի կոպիտ բարերով է արձագանքել, որոնք ես չեմ մեջ բերի, մի մասը այդ շտաբի, ընդհանրդվող շտաբի անդամներից, ինչպես օրինակ պաշտպանության նախկին նախարարներ Հայաստանի եւ Արցախի, հիմա էլ ներգրավված են բոլոր տեսակի քննարկումներում, օրինակ մենք տեսանք Սեյրան Օհանյանին Արցախում խորհրդակցության ժամանակ, Մովսես Հակոբյանին Արցախի նախկին պաշտպանության նախարար, Սամվել Բաբայանն էլի պաշտպանության նախկին նախարար հիմա անվտանգության խորհրդի քարտուղարն է, այսինքն այդ ցանկի այդ զինվորական բլոկը այսպես թե այնպես ներգրավված է խորհրդակցություններում եւ օգնում է ինչով որ կարողանում է, եթե Հայաստանի նախկին վարչապետ, օրինակ, չգիտեմ, Արմեն Սարգսյանը հիմա հանրապետության նախագահ է, եթե ես բոլոր մարդկանց հանում ենք, այսինքն ովքեր հիմա կամ ներգրավված են պրոցեսում կամ նպատակահարմար չեն գտնում նման շտաբի ձևավորում, այնտեղ տակը շատ քիչ 5-6 հոգի է մնում ըստ էության, եւ ես չեմ ուզում մտածել, որ այդ 5-6 հոգու համար է այս հայտարարությունը արվել, այլապես ես ասիկա պատերազմական իրավիճակում նման շտաբի ձևավորում, այն դեպքում երբ ստացվում է, որ կառավարումը մեկ կենտրոնից չի լինելու, դա մեկ հարց է, ես չգիտեմ իրավաբանորեն նման բան ոնց կարելի անել, այսինքն խորհրդատվական շտաբ իհարկե կարող է լինել, բայց որոշումներ կայացնելու լիազոր, ես չգիտեմ, համայնությամբ նման որևէ սահմանադրագետները կարծիք հայտնել են, որ իրավաբանորեն այն հնարավոր չէ, որովհետև հակասահմանադրականը եւ ի վերջո պատերազմի ժամանակ մեկ կենտրոնից պետք է ղեկավարվի եւ որոշումները կայացվի, դա իրենք երևի ենթադրում էին, որ դա պիտի լինի այդ մեկ կենտրոնը, էլի հիմա չգիտեմ, այսինքն այդ դեպքում հարցեր են ցակում, բայց ինչով պիտի զբաղվի գլխավոր շտաբը, օրինակ, հա, կամ ոնց պիտի, եթե գլխավոր շտաբ չլինի, բա ոնց կլինի երկու կենտրոնի, այսինքն այնտեղ հարցեր կան, որոնց պատասխանը չկա, այլ հարց է խորհրդատվություն, ես չգիտեմ, այսինքն ով է, որ ցանկացել է օգտակար լինել եւ նրան նման հնարավորություն չի ընձեռվել, ես եթե նման դեպք կա, միգուցե ավելի առարկայական ասեմ, ես գիտեմ, որ հիմա դաշնակցության մեր գործընկերները, ազատամարտիկները նախքին ակտիվ մասնակցում են մարտական գործողություններին, չեմ Արցախում դաշնակցությունը ներկայացված է ազգային ժողովում Արցախի, այսինքն էլի բնականաբար process-ն խորտ, այսինքն անտեղյակ չեն իրադարձություններից եւ անմասն չեն։ Այսինքն ստեղծել երաշխիքական ղեկավարությանը, եթե խորտ տալու անհրաժեշտություն կա, որևէ մեկի ձեռքը կապված չէ եւ ցանկացած դեպքում այդ խորտը կարող է լինել։ Իհարկե, նույնը ասում եմ, ոչ մի խորտ տալու, այլև ես բերեցի նախկին պաշտպանության նախարարների օրինակ, որոնք ոչ միայն խորտ տալու հնարավորությունն են, այլ տեղեկատվությանը ծանոթանալու ըստ իմ տպավորության, որովհետև մի քանի անգամ տեսա, որ Արցախի նախագահի մոտ խորհրդակցություններ կազմակերպվել, այնտեղ ներկայացված էին բոլոր ուրեմն նախկին
հրամանատարները, բարձրաստիճան պաշտպանության նախարարները, անկախ իրենց հիմիկվա կամ վերջերս, այսպես ասած, դրսևորած որևէ համակրանքից կամ հակակրանքից այնտեղ էին, այսինքն ես խնդիր չեմ տեսնում, էլի, այսինքն բայց կոնտեքստ որևէ տեսնում եք քաղաքական այստեղ։ Դա հարցի սկզբում ասեցի, էլի, որ եթե այս բոլոր մարդկանց հանենք այն մնացած 5-6 հոգու համար, կարող է եւ այդպես լինել, բայց ես չէի ուզենա մտածել, անկեղծորեն չէի ուզենա մտածել, որ այդպես է, լավ կլինի։ Կարծում եմ, որ այսպես ասած բարի ցանկություններից է գալիս, բայց այդ բարի ցանկությունները իրագործելու այլ հնարավորություններ կան։ Վարչապետը արտախորհրդարանական ուժերի հետ ինքը նախաձեռնեց հանդիպում ու համոզված եմ, որ իրենց ներկայացրել է ամբողջ իրավիճակը, ճիշտ այնպես, ինչպես խորհրդարանական ուժերին ներկայացրեց դրանից մեկ օր առաջ ազգային ժողովում, այսինքն չեմ կարծում, որ կա մի տեղեկություն, որը այս պայմաններում որոշակի պարբերականությամբ, ուրեմն չի թարմացվում, նրանք չեն տեղեկացվում, հատկապես այդ ցուցակի նկատի ունեմ այն կուսակցությունները, որոնք իսկապես կուսակցություն են, այլ ոչ թե, որտեղ կուսակցություններ կային, ոնց մասին կյանքումս առաջին անգամ էի լսում, բայց այն լուրջ ճանապարհ անցած, այսինքն պատմություն ունեցող եւ հիմա որոշակի ազդեցություն ունեցող կուսակցությունների հետ ստեղծան անկախ քաղաքական Հայաստանից վարչապետը էլի հրավիրել էր, կիսվեց նրանց հետ իրենց իր ունեցած տեղեկությամբ եւ լսեց նրանց, այսինքն էլ ինչ է պետք, չգիտեմ։ Արցախի պատերազմի հարցը հասել է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, երկրորդ քննարկումը պետք է տեղի ունենա, կրկին դրամփակել լինելու, այս անգամ նախաձեռնությունը ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահող պետությունների ղեկավարությանն է։ Ինչ սպասել այս արդեն երկրորդ խորհրդակցությունից, մենք առաջին ժամանակ տեսանք, հայտարություն եղավ, բավականին լավն էր այդ հայտարությունը, որ կրակի դադարեցում պետք է լինի եւ ձևաչափը ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների պետք է պահպանվի հարցը լուծելիս։ Ինչ սպասել այս անգամ։ Առաջին անգամ այդ նիստը հրավիրվել էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ոչ մշտական անդամ պետության կողմից, Էստոնիան էր, եթե չեմ սխալվում, այս անգամ նիստը հրավիրվել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 3 մշտական, 5 մշտական անդամներից 3-ի նախաձեռնությամբ, որոնք նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներն են, ԱՄՆ, Ֆրանսիա, Ռուսաստան, եւ կարծում եմ, որ զգում եմ, հա, ենթադրում եմ, որ այստեղ կայացվող որոշումը փոքրինչ այլ կլինի, քան նախկիններ, բայց չեմ կարող ասել, թե ինչ բովանդակություն կունենա, բայց եթե այդ երկրներն են նախաձեռնել, նշանակում է քննարկումներն էլ մի քիչ այլ բովանդակությամբ կգնան ու որոշումներն էլ կլինեն ավելի շոշափելի հետևանքներով, քան նախկին նիստիններ։ Այս օրերին շատ է քննարկվում Արցախի անկախության ճանաչման հարցը։ Մենք տեսնում ենք արձագանքներ կան, մասնավորապես Ֆրանսիան է բավականին ակտիվ այս հարցում։ Հնարավորություն կա այսօր մտածելու, որ Ֆրանսիան կարող է Արցախի անկախության ճանաչման հասնել, մենք դեպս առաջին պետություններից մեկը։ Ես այո, հիմա այդ հնարավորությունները ոչ միայն Ֆրանսիայի կողմից, այլ ընդհանրապես։ Դե հաշվի առնելով, որ համանախագահ երկրներից, առանցքային երկրներից մեկն է։ Դա իր հերթին, բայց բոլոր այն երկրները, որոնք հայտարարել են, որ իրենք պայքարում են միջազգային ահաբեկչության հետ, այս պահին պետք է արդեն փոխեն իրենց դիրքորոշումը, որովհետև սա սովորական ադրբեջանական ընկալմամբ տարածքային կոնֆլիկտից մեր ընկալմամբ ազգային ինքնորոշման, ազգերի ինքնորոշման հետ կապված կոնֆլիկտից վերաճել է արդեն տարածաշրջանի վերաձևմանը միտված կոնֆլիկտի, որտեղ ներգրավված են երրորդ կողմեր անմիջականորեն, մասնավորապես Թուրքիան, և ահաբեկչական խմբավորումներ, այսինքն այստեղ այս հարցը մենք այլևս սեպտեմբերի 27-ից հետո չունենք այն Արցախի հարցը, որը գիտեինք 28-29 տարի, հիմա մենք ունենք նոր Արցախի հարց,
որը շատ ավելի գլոբալ տարածաշրջանային վերաձևման հարցի մի բաղկացուցիչն է, որովհետև հասկանալի է, որ անկախ այս պատերազմի ավարտից Թուրքիայի այս գործողությունները չեն դադարելու, ըստ էության անկախ այս պատերազմի արդյունքից Ադրբեջանը արդեն այս պայմանությամբ ոչ ճանապարհովել, որ գնան իրադարձությունները, Ադրբեջանը արդեն զիջել է Թուրքիային իր սուվերենության մի զգալի մասը։ Եվ սա լինելու է հետ պատերազմյան իրողություններից մեկը, կրկնում, սա լինելու է անկախ հետագա զարգացումներից։ Սա իրողություն է փոխելու, իսկ հաշվի առնելով, որ այս իրողությունը նաև Թուրքիայի միջերկրածովյան գործողությունների շարունակությունն է, կարծում եմ, որ լրիվ նոր իրավիճակ ենք մենք ունենալու, ըստ էության սա համաշխարհային պատմության մի նոր փուլ է, եթե թույլ տամ ինձ այդպես ասել, սա մի նոր շրջադարձային փուլ է համաշխարհային պատմության մեջ, կրկնում եմ, անկախ արդյունքներից, արդյունքը դե գիտենք, մեր հաղթանակն է, բայց ինչ էլ որ լինի, այս պահին մենք պետք է նկատի ունենանք, որ պատերազմից հետո մենք ունենալու ենք լրիվ այլ տարածաշրջան և լրիվ այլ աշխարհ։ Պարոն Եղոյան, այսօր այս հակամարտության հիմնական լուծումը կամ գուցե միակ լուծումը Արցախի անկախության ճանաչումն է, կարող ենք այդպես ասել։ Արցախի այո, դա լուծումների, դա Արցախի ժողովրդի սուբյեկտայնության ճանաչումն է։ Հա, անկախությունը ճանաչման ձևերից մեկն է, բայց Արցախի ժողովրդի սուբյեկտայնությունը պետք է ճանաչվի, Արցախի ժողովուրդը պետք է դառնա միջազգային իրավունքի սուբյեկտ կամ դրա հետ սահմանակցող որևէ կարգավիճակ պետք է ունենա։ Մենք ունենք նման նախադեպեր աշխարհում, երբ ժողովրդի, ուրեմն, բնակեցման տարածքը, նրանց վերահսկողության տակ գտնվող տարածքի սահմանները հստակ չեն, բայց այդ ժողովուրդը միջազգային իրավունքի սուբյեկտ է կամ նման դրա հետ սահմանակցող այլ ստատուս ունի, մասնակցում է բանակցությունների, այդ ժողովրդի ներկայացուցիչը հանդիպում է այլ պետությունների ղեկավարների հետ, մենք ունենք նման իրավիճակներ աշխարհում, եւ այո, Արցախի ժողովրդի սուբյեկտայնության ճանաչումը, այո, եթե այդպես ձևակերպենք, միակ լուծումն է այս իրավիճակի հանգուցալուծման, որովհետեւ միայն այդ դեպքում է, որ հնարավոր կլինի զսպել Թուրքիային տարածաշրջանում, այո։ Վարչապետը առաջ էր բերել անջատումը հանուն փրկության սկզբունք, այս սկզբունքը կա, գործել է տարբեր ժամանակներում միջազգային հանրությունը կամ միջազգային հանրության գործողությունները ինչպիսին կարող են լինել այս համատեքստում։ Ճանաչել անջատումը հանուն փրկության, դա հենց դրա ուղղությամբ ենք մենք աշխատում։ Այո, Արցախի ժողովրդի ժողովրդին սպառնացող վտանգը պետք է գնահատվի պատշաճ ձևով, այսինքն սա ըստ էության բռնի տեղահանման փորձ է, առնվազն բռնի տեղահանման փորձ է, եթե ոչ ցեղասպանության, եւ այս հանգամանքը սովորակի պետք է ճանաչել, իսկ այս հանգամանքը ճանաչելուց, ընդունելուց հետո գալիս է հաջորդ դրամաբանական քայլը, այդ ժողովրդի պաշտպանության համար ինքը պետք է ունենա որևէ կարգավիճակ, որևէ կարգավիճակ միջազգայինորեն ճանաչված, հա, և կարծում եմ, որ այս գիտակցումը արդեն կա աշխարհում, ինչքան էլ որ գիտեք դանդաղ են շարժվում ինստիտուտները, զգուշորեն, նաև զգուշորեն, բայց նաև այդ ինստիտուտները ունեն այդպիսի, գիտեք, մեծ կառույցները սովորություն են ավելի դանդաղ շարժվել, դանդաղ արձագանքել իրադարձություններին, այստեղ այո, կա նաև որոշակի կողմնակալություն այս իրավիճակում, որի մասին նույնպես մենք խոսում ենք, և որը միջազգային կառույցների մեր գործընկերները արդեն փորձում են շտկել, սա է իրավիճակը, և զուգահեռ ունենք պատերազմ,
Այո, Թուրքիայից հռետորաբանությունը չի փոխվում։ Իրենք կրկին ասում են, որ այո, Ադրբեջանը պիտի շարունակի ու պիտի դադար չտա այս պատերազմը։ Մենք արդեն որերորդ օրն է պատերազմի, տեսնում ենք, որ Ադրբեջանը շարունակաբար խախտում է Թուրքիայի աջակցությամբ այն էլ մարդասիրական հումանիտար դադարը, Թուրքիայի աջակցությամբ, այլ Թուրքիայի պահանջով։ Այո, շատ կարևոր է, այս դա նկատի ունեմ, որ ասում է իրենց սուվերենությունը արդեն զիջել են։ Ըստ էության որոշումներ էլ Բաքվում չեն կայացվում։ Լավ, ինչու Ադրբեջանը չի ցանկանում, որպեսզի այս հումանիտար դադարը գոնե պահպանվի, որովհետև բոլորս էլ հասկանում ենք, որ այս հումանիտար դադար դա դեռ չի նշանակում, որ պատերազմն ավարտված է, բայց սա մարդասիրական է, ոչ թե պատճառը շատ ակնհայտ է, եւ ադրբեջանական կողմը կարծեմ էլ ավելի բաց ցույց տվեց, թե որն է պատճառը, ասելով, որ դուք կարող եք ուրեմն տարածքից հանել ձեր զոհերին, բայց իրենք իրենց զոհերին չեն հանել։ Չեն ուզում, որ օրինակ Կարմիր խաչի մասնակցությամբ հայտնի լինի, թե որքան մարդ են հանում այդ տարածքից, ի վերջո հասարակությանը ինչ որ բան պիտի ասեն, իրագրեն։ Բնականաբար չեն ուզում, որովհետև իրենց հասարակությունը հիմա չգիտի իրենց զոհերի իրական թիվը, որը ըստ մեր ՊՆ-ի 3-6000-ն էր անցնում, այսօր չգիտեմ ինչ թիվ է, այս պատկերացրեք 6000 զոհ, դա հասարակությունը իրենց այդ թիվը իմանալով բնականաբար հարցեր է տալու, լավ, բայց ինչի դիմաց, ու կարծում եմ, որ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը այդ հարցին չի կարող պատասխանել, որ գիտեք, այսինչ այնինչ 1-2 գյուղի կամ այսինչ միջանցքի կամ այնինչ դաշտի ընդ որում փոփոխական հաջողություններով ուրեմն դիրապետությունը վերցնելու մասին պատասխաններ չի կարող տալ, այսինքն ըստ իրենց հաշվարկների պատերազմը արդեն պետք է վերջացած լիներ, ամբողջ Արցախը պետք է իրեն գրաված լինեին ու սրանից ավելի քիչ զոհերով ելույթ մնաց, թե հիմա տեսնում եք ոնց է, էլ չհասած ռազմական տեխնիկա, էլ չհասած, տեսնում եք էլի, այսինքն մեր պաշտոնական թվերը իրենց կորուստների մասին ասում են այն, ինչ մեր զորքերը տեսել են իրենց աչքով, այսինքն թե զրահատեխնիկայի կորուստը, թե զինվորների կորուստը, ես էլ չեմ խոսում կորուստների մասին, որ իրենք ունենում են մեր տեսադաշտից դուրս, այսինքն վիրավորներ, ովքեր մահանում են հետո, հա, հասկանում ենք էլի ինչի մասին է խոսքը, կարծում եմ, որ ադրբեջանական հասարակությունը նման թվեր լսելու պատրաստ չէ, որտեղ ամեն դեպքում իրենք են նախաձեռնել, այսինքն եթե պաշտպանող կողմը կարող է ասել, որ այո, մենք ամեն գնով մինչև վերջ պաշտպանելու ենք մեր հայրենիքը, հարձակվող կողմը պիտի իր փորձի առավելագույնը նվազագույն կորուստներով որևէ ռազմական հաջողության հասնել, որովհետև այդտեղ կան ռազմիկանոններ, հա, կամ թե ինչ գրավելու դիմաց, ինչ կորուստներ կարող է տալ բանակը, սա շատ անհամապատասխան կորուստ է իրենց ունեցածի համեմատ, հիմա այն էլ ոչ կայուն, հա, այն էլ ոչ կայուն, այդտեղ աշխարհագրությունն է այնտեղ այդպիսին, իրենք չեն կարող հիմա այնտեղ ամերանալ։ Դատելով այս վերջին օրերի պատերազմական գործողությունները, դուք արդյոք նկատում եք, որ ինչ որ թուլացում կա, եւ մենք կարող ենք ասել, որ առաջիկայում գուցե այս թեժ մարտերը ավարտվեն։ Ես չէի շտապի նման բան ասել։ Ես կարող եմ ասել, որ մենք պետք է պատրաստվենք ամենա պետք է պատրաստ լինենք այս եւ սրանից ավելի ծանր ռազմական իրավիճակի, հիմա մեր ամբողջ ներուժը բոլոր ամբողջ աշխարհի հայության պետք է միտված լինի ռազմաճակատի կարիքները ապահովելուն, մեր ամբողջ ներուժը, որովհետև այս հարցը հիմա լուծելով մենք ապահովելու ենք այս տարածաշրջանում մեր պետության գոյությունը, այսինքն եթե ներկա Թուրքիայի հետ պատերազմելով մենք հիմա լուծում ենք այս իրավիճակը, ես կարող եմ վստահաբար ասել, որ այո, դարերի հարց ենք մենք այստեղ լուծում, եւ կարծում եմ, որ բոլորի ջանքերը պետք է միտված լինեն ռազմաճակատին կամ թիկունքը ապահովելուն, բոլորը ամեն մի դրամը, ամեն մի ջանքը, ամեն մի չգիտեմ
աշխատանքը, հա, որ անում են մարդիկ, պետք է մտքում ունենան, թե ինչքանով է դա նպաստում ռազմաճակատում իրավիճակի փոփոխմանը մեր օկտին, հա, եւ պահպանմանը մեր օկտին։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Զրուցակիցս ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հարման Եղոյանն էր։Գողությամբ և ճշմարիտ խոստովանությամբ անդադար փառավորեն ըսհար և զորք Եզուսի Քրիստոսի։ Գնա։